Ի՞նչ կարող է անել մեղքը մեզ հետ։ Մեղքը կարող է ոտնակոխ անել մեր պատիվը եւ պղծել մեր հոգին, կարող է պարտադրել նախանձել, ատել, դավաճանել, մեր սիրտը կարող է դարձնել չար ոգիների բնակարան։ Մեղքը թառամեցնում է մեր հոգու առաքինությունները եւ անդամալույծ դարձնում նրա կարողությունները։ Մեղքը երկինքը գողանում է մեր ձեռքից։ Մեղքը հրեշտակին հրեշի է վերածում։ Մենք պետք է հեռանանք մեղքից եւ միանանք Քրիստոսին, այլապես այն մեզ պիտի հեռացնի Հիսուսից եւ հավիտենական դատաստանի մատնի։ Ինչքան մոտ լինենք մեր Տիրոջը, այնքան կհեռանանք մեղքից։ Մարդ ինչ իր մեջ կրում է, նրան ծառա է։ Եթե մեղքը, ապա սատանային, իսկ եթե Հիսուս Քրիստոսին, ապա հավիտենական կյանքը։